Դորիմասին մարդ չգիտի։ Ավո Գասպարյան։ Ավո Գասպարյանը հանդիսանում է Երևանու ավականու անդամ ԿՊ։ Որտեղ է հիմա Ավո Գասպարյանը։ Պարոն Աբազան, դու գիտե՞ի։ Իսկ գիտե՞ք որ դու գիտես։ Ժողովուրդը չգիտի։ Ավո Գասպարյանը, որը արտադրվել է 1987 թվականին, այս պահի դուրսամ կարամա կալանք։ Մասնագիտությամբ ստոմատոլոգ, կուրիցը նիպցիցը ստոմատոլոգ նիվրաջ։ Ինչ քակակեր է Ավո Գասպարյանը, որ ցեն սուսուփուս, ոչ մամուլնա գրե, ոչ մարդիկ են խաբար, ԿՊ-իստ եւ այս պայդուրությամբ գտնվում է Բերդում։ Ավո Գասպարյանը մռնվել է բավականին լուրջ թմրանյութերի քանակով։ Բավականին լուրջ։ Եվ որպեսի Ավո Գասպարյանը հանգարց բերանը չբացի, չասի այդ նարկոտիկները ում համար է, Ավո Գասպարյանի ընտանիքը ամսական ստանում է փոխհատուցում, այսպես ասեմ ես, կուլտուրական, մոտավորապես 8 միլիոն դրամի չափով։ Ումից է ստանում։ Մուծողները ովքեր են։ Ո՞վ է հոգտանում Ավո Գասպարյանի ընտանիքի մասին վերջինիս լռության դիմաց։ Թվարկենք։ Շիշ բռնող, Պուպուլիկ և Ավինյան։